i muszę zrobić Իմուսանողության շրջանում ոչ մի անգամ 4 գնահատական չեմ ստացել ունեցել, միայն 5 եմ ստացել։ 95 թվականին ինձ վարչական որոշմամբ հեռացրել են Երևանի պետական համալսարանից։ 96 թվականին իմ դեմ դատական գործընթաց է սկսվել և քրեական հետաքննություն է սկսվել իմ մի շարք հոդվածների հետ կապված։ 8 թվականին ես դատական գործընթաց է սկսվել Սերժ Սարգսյանի հետ, 98 թվականին, Սերժ Սարգսյանն ու Արտաշես Գևամյանը այն ժամանակ միասնաբար ինձ դատի են տվել և միասնաբար այդ դատով հասան նրան, որ 99 թվականին դատարանը ինձ դատապարտեց 1 տարի ազատազրկման, որը հետո Եվրախորհրդի և միջազգային հանրության միջամտության արդյունքում չկիրառվեց, այսինքն ես դատվեցի, բայց բանկ չստացեցի։ 2002 թվականին իմ դեմ քրեական գործահարուցվել, 98 թվականին դատական գործահարուցվել, որի արդյունքում իմ ստեղծած օրագիր օրաթերթը փակվել է Սերժ Սարգսյանի Միխայել Բաղդասարովի միջամտություններով, այսինքն ստեղծը, որ ես ստեղծել եմ, փակվել է 2002 թվին իմ դեմ քրեական գործահարուցվել, որը էլի իհարկե դատական հեռանկար չի ունեցել։ 2004 թվականին իմ ավտոմեքենան հայկական ժամանակ օրաթերթի դեմը կայանած պայթեցվել է, 2007 թվականին իմ դեմ քրեական գործահարուցվել, դեռ մինչև 2008 թվականի իրադարձությունները, 2008 թվականին իմ նկատմամբ հետախուզումը հայտարարվել և իմ նկատմամբ քրեական գործահարուցվել, ես կալանավորվել եմ, դատապարտվել եմ 7 տարի ազատազրկման, կոշ քրեականատարական հիմնարկում, Հայաստանի քրեականատարական հիմնարկի պատմության մեջ այդպիսի բան տեղի չի ունեցել, դիմակավորված անձինք քնած, ես քնած վիճակում հարձակվել են ինձ վրա, դրանից հետո բան չի եղել։ Ունեմ ես այն պաշտոնական հայտարարությունը, իմ նկատմամբ կիրառված բանտային ապօրինությունների ցանկը արդիկ քրեականատարական հիմնարկում համաձրվել է։ Շուրջ 2.5 ամիս ես զրկված եմ նամակներ ուղարկելու հնարավորությունից, իրավունք, որ երաշխավորված է Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներով քրեականատարական հիմնարկների ներքին կանոնակարգով։ Արդիկ քրեականատարական հիմնարկի վարչակազմը հրաժարվում է ընդունել կամ ուղարկել իմ նամակները, չնայած դա անելը իր ուղղակի պարտավորությունն է։ Ինձ ցույց չտրվում նաև իմ փաստաբանների հետ հանդիպման ընթացքում նրանց փոխանցել որևէ փաստաթուղթ, նույնիսկ այնպիսիք, որ կազմված են ի պատասխան մարդու իրավունքների Եվրոպական դատարանի առաջադրած հարցերի։ Այսուհետև իմ արտաքին աշխարհի հետ իմ շփումների սահմանապատումները շարունակում են ահաբնանալ։ Այս ամենի մասին ահազանգել են զրկվածային լրատվության միջոցները, իմ փաստաբանները, իրավապաշտպան կազմակերպությունները, իմ հարազատները, ես ինքս, բայց այդ ահազանգերի արդյունքում ապօրինությունները ոչ միայն չեն դադարել, այլև ավելի են ահագնացել։ Սա ուղղակի ապացույցն է այն բանի, որ բոլոր այդ ապօրինությունները հրահանգավորված են Հայաստանի Հանրապետության իշխանությունը բռնազավթած ապօրինի վերնախավի կողմից։ Սերժանտական վարչախմբին հանգիստ չի տալիս այն միտքը, որ իհեճուկս արտարոց միջոցների նրան չի հաջողվել դադարեցնել իմ քաղաքական և դրավորական գործունեությունը։ Արտարոց ապօրինությունների գնով սերժանտական վարչախումբը հույս ունի ինձ ստիպել դադարեցնել իմ լրագրողական և քաղաքական գործունեությունը, որպեսի պահանջը արդեն բացահայտ կերպով ներկայացնում է ինձ, փորձանելով ինձ պարտադրել ազատություն մուրացողի կարգավիճակ։ Սույն հայտարարությամբ հարկ եմ համարում հայտարարել իլուր հանրության, ինձ պայմաններ պարտադրելու սերժանտական իշխանության փորձերը դատապարտված են ձախողման,
իմ կյանքը դրված է հանուն ազատ եւ երջանիկ Հայաստանի մնվող պայքարի զոհասեղանի, հանուն ճշմարտության, օրինականության, արդարության, հոսքի ազատության, մարդու իրավունքների, պայքարելու եմ միջև վերջ, անկախ նրանից բանտում կլինեմ թե ազատության մեջ։ Այս պայքարին իմ նվիրվածությունը հնարավոր չէ սասանել որևէ սպառնալիքի կամ ապօրինության ներքո։ Ինձ հնարավոր չէ կանգնեցնել, ինձ հնարավոր չէ վախեցնել։ Մեր պայքարը անկասելի է, մեր հաղթանակը անխուսափելի է, ինձ հնարավոր չէ կանգնեցնել։ Ես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում հանուն սեփական իրավունքների, արժանապատվության, բարեկեցության, պայքարել մինչև վերջ, պայքարել վճռականորեն։ Եվ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Ես ուզում եմ այս հայտարարությունը նաեւ հավելել հետգնության։ Ուրեմն այս պահին իմ խցում են գտնվում պարոն Սարգսյանը վկայագիտի ծրարներ, որոնց մեջ գտնվում են իմ գրած առնվազն 10 հոդվածներ, այդ թվում եւ ԵԽ մարդու իրավունքների գլխավոր հանձնակատար Թոմաս Համարբերգին ուղված նամակ։ Այդ նամակները Արտիկ քրեակատարողական հիմնարկի վարչակազմը հրաժարվում է ընդունել, ինչպես նաեւ ինձ հնարավորություն չի տրվել այստեղ գալիս ինձ հետ վերել որևէ թուղթ, փաստաթուղթ եւ այլն։ Սա ես համարում եմ բացահայտ ապօրինություն, որը կրկնում եմ, ակնհայտորեն հրահանգավորված է իշխանության վերնախավի կողմից, որովհետև այդ ահազանգները, այն բազմաթիվ ահազանգները, որ մենք անում ենք, տված մեր հադրանի եւ բողոքների եւ դուք դրա համար պատասխանատու չեք, կամ մեր հադրան արտահայտվեք եթե ցանկանում եք մեր հադրանի։ Շնորհակալություն, ես թվում եմ, թե Ռոբերտ Քոչարի գովազդի համար է ինձ շարունակեք միշտ։ Բայց իսկ եթե ավելի շուտ արգելի դարձնանք, ամբողջ խնդիրը, ամբողջ այդ քրեական գոտի իմաստն է նա, որ այն ամենիցի որ ինչ որ դուք գնահատում եք, որ իբր դա մեղադրանքի ծավալի դուրս է քրեական գործի հետ կապվում, հենց ու մաքի կապում։ Այս ամբողջ պատմությունը հետևանք այդ ամեն ինչի։ Այս ամբողջ պատմությունը 10 քաղաքացուն Հայաստանի Հանրապետության սպանել են, որպես այդ 4 միլիարդը չկորցնեն։ Ես ամբողջ քրեական գործի հարգելի մեղադրողներ, հարգելի դատարան, հարգելի իրավաբաններ, այս քրեական գործի ելույթը է սա։ Մարդիկ քաղաքացիներին գնդակահարել են, ջարդել են, նրանց իրավունքները ոտնահարել են, ինչի՞, որ իրենց թալանակը չկորցնեն, որ երկու օրինականություն չհաստատվի, որ հիմա իմ տեղում իրանք չլինեն։ Չի շեղվում դա, բացարձակապես չի շեղվում այդ մեր քրեական գործը։ Մեղադրող կողմը, երբ որ գնում է, որ մեր դատավճիռներում, եզրակացությունների մեջ գնում է, որ 10 զոհ, 10 մարդ է սպանվում, եթե փիլիսոփայով են վերաբերվում, ոչ իրավաբանով, այլ փիլիսոփայով են վերաբերվում, ճիշտ արում որ նրան, որովհետև մենք հացրել ենք նրան, մենք թույլ ենք տվել, որ որևէ իշխանություն մտածի, որ ինքը կարա քաղաքացուն իր մայրաքաղաքի կենտրոնում սպանի։ Այո, մենք բոլորս ենք դրանում մեղավոր, որ Ռոբերտ Քոչարյանը մտածել է, ռուսերը լավ խոսք ասմա, դանդում է ուսյան, որ ինքը կարա սպանի։ Դատարան արձանագրում է, որ այն ինչ որ վերջի ձեր երեխիներ գաղափարները նախադասում, ակնհայտ Իմ մեղադրանքում դրված է, որ զանգվածային անկարգությունները ներդրումը որոնց ընթացքում ժողովրդի փաստանում։ Դուք ասեցիք, ես դրա համար չեմ որ ձեզ շարունակեք։ Չի ինձ բացատրեք, ինչի չպետք է ասեմ, որ ինչ ընդհանրապես դատարանը բացատրող մարմին չէ, դատարանը որոշումներ կայացնող մարմին է։ Հարգելի դատարան, հարգելի այս գործի նյութերի կանոնները համբացած է, գիտի թե ով է հեղինակ այդ 10 գոհերի։ Այդ 10 գոհերը մեղադրվում է իր պաշտպանյալի Նիկոլ Փաշինյանին։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իրավունք ունի իր պաշտպանությունն իրականացնելի ձեր ուշադրությունը հրավիրի այն հանգամանքի վրա, որը խնդրում եմ ուշադրություն դարձնել քրեական գործի նյութերին, ու տեսեք, որ Ռոբերտ Քոչարյանն է այդ դրա ասում որ ես անպատվություն ապելություն եմ ձերում։ Եվ երբ որ խոսում եմ կոռուպցիայի մասին, երբ որ խոսում եմ թալանի մասին, երբ որ խոսում եմ ապօրինության մասին, ես խոսում եմ այս մեղադրանքի, ես ուզում եմ ցույց տամ,
որ այդ ապելությունը, որ թե ես եմ սերմանել, իշխանության նկատմամբ, այդ իշխանությունը իր գործողություններով դարձել է ժողովրդի համար ատելի։ Սրանում է, եթե ես մեղադրանք այսպիսով, ուզում եմ դա ցույց տալ, որ ես չեմ կարող սերմանել սերմանվածը։